Մեկնարկատրված է։ Հրացքային գումարտակը անցնում է զորավարության պլանով առաջադրված խնդիրների իրականացմանը։ Ճշգրիտ գործողություններով կանխվում է պայմանագրակարգորդի առաջխաղացումը, խոցվում են կարևոր նշանակետերը։ Զորավարության նպատակներն էին կատարելագործել ներգրաված ստորաբաժանման զինծառայողների ունակությունները, մարտական գործողությունների նախապատրաստման և վարման ժամանակ բարձրացնել ժամկետային զինծառայողների ներդաշնակումը։ Քրակային արդյունքների և գործողությունների հմուտ կատարելուց զինծառայողների ոգին ավելի բարձրանում է և վստահություն է ձեռք բերում ավելի լավ մարտական գործողություններին, ավելի հմուտ և բարձր ոգով գործելու համար։ Բարձումը գրաված է, խնդիրը կատարված է, հրամանատարությունը հպարտ է, զինվորներն էլ գոհ ու շնորհակալ, որպես հերթական անգամ իրենց ունակությունները կատարելագործեցին։ Յուրաքանչյուր նման զորավարություն ակամամրապնդում է զինվորների մարտական պատրաստությունը, ոգևորում, տրամադրում է առավել երանդով ու պատվախնդրորեն կատարելագործելու նախկինում ցուցաբերած արդյունքները։ Բանակում բոլորն են գիտակցում, դժվար է վարժանքների, հեշտ մարտի ժամանակ։ Գործնական պարապմունքները իրականում շատ մեծ կարևորություն ունեն, քանի որ հենց առանց գործնական պարապմունքների մենք այս արդյունքին դժվար թե կարողանայինք հասնել, հենց ոնց որ հիմա գրանցեցինք այդ արդյունքները։ Ապրիլյան մարտական գործողությունների եւ 44-օրյա պատերազմի մասնակից արիության մեդալով պարգեւատրված գումարտակի հրամանատարը ընդգծում է. Զորավարությանը փայլուն հանդես գալու գործում նշանակալի դեր ունեն մարտի դաշտում ձեռք բերված փորձն ու հմտությունները։ Զորավարության շրջանակներում մենք օգտագործել ենք 44-օրյա պատերազմի փորձը եւ մեր տեսածը փոխանցել ենք զորավարժադաշտ։ Զորավարությանը ներգրաված ժամկետային զինծառայողների շատերը մարտական ծառայություն են իրականացնում սահմանագոտում։ Ասում են, զորավարության ընթացքում բոլոր թիրախները խոցելուց հետո էլ ավելի վստահ են կանգնելու առաջնագծում։ Ես ամենից հետո ես զգում եմ, որ ավելի վստահ կարող եմ լինել իմ զինծառայակից ընկերների ու իմ սպաների վրա, ու Աստված չանի, եթե ինչ-որ դեպք գրանցվի, մենք ավելի մարտական հոգիները բարձրացած արդեն գիտենք, թե ինչպես անենք։ Ընդհանուր առմամբ զորավարությունը ստորաբաժանման զինազնակազմին առավել արդյունավետ գործելու, արհեստավարժությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց դարձավ զարգացնելու հրացքային գումարտակի զինծառայողների փոխգործակցելու ունակությունն ու ներդաշնակումը։ Նախնական զորավարժության արդյունքները գնահատվում են լավ, մյուս հարցերին կանադառնանք վերլուծությունից հետո ավելի մանրակրկիտ թերությունների վերացման և հետագա մարզումների համար։ Ավելի վստահությամբ լցվեցի իմ և իմ զինծառայակից ընկերների կողքին կանգնած լինելով, և վստահ եմ, որ եթե Աստված մի արասի արդեն իրականություն իրական բան լինի, հաստատ բարձունքը մերն է լինելու, տրեքներ լինելու են։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Արթուր Տոնոյան, Զինուշ։